Գիտենք, որ բոլորովին վերջերս Հայաստանը որդեգրել էր Եվրամիությանը և Եվրաինտեգրման գործընթացը, և որպես քաղաքական ուժ ղեկավար պետք է ասեմ պարոն Վիլյամ Հենսոնին, որ այդ մոտեցումները միանշանակ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությանը ավելի մոտ էին կանգնած, և ժողովրդավարական այն սկզբունքները, որ որտեգրել է Եվրամիությունը և Եվրո ընտանիքը, մեզ ավելի մոտ են կանգնած, և շատ ուրախ կլինեի, որ Հայաստանը իր ուղղությունը վերցներ դեպի այդ կողմը։ Ինչևից է, Հայաստանը այսօր մեկ այլ ուղղությունը վերցրել։ Հիմա անդրադառնանք այս սահմանադրական բարեփոխումների հրամայականը այսօր կա մեր երկրում, թե չկա։ Միանշանակ սահմանադրական բարեփոխումներ իրականացնելու հրամայական մեր երկրում կա։ Քանզի այսօր իսկապես, երբ որ մենք ուսումնասիրում ենք 2005 թվականի ընդունված այս սահմանադրի 95 թվականի ամբողջապես ամրագրված սահմանադրությունը, մենք տեսնում ենք, իսկապես կան բարոյական նորմեր, որոնց գործունեության և գործելու մեխանիզմներ և իրավական ամրագրումները մենք այս սահմանադրության մեջ իսկապես չենք տեսնում, թե այս պիսով, եթե այս տրույթները մենք ամրագրել ենք, այդ տրույթները ինչ մեխանիզմներով են գործելու և ինչպես են կարողանալու այդ տրույթների վերահսկողությունը մեկը մյուսի նկատմամբ իրականացնել։ Հիմա ինչ վերաբերվում է այսօր այս սահմանադրական բարեփոխումները իրականացնելու մասին, ուրեմն մի քանի կետով եմ ուզում առանձնացնել։ Այսօր մենք, ես ևս մեկ անգամ պետք է անդրադառնամ միած շատ լուրջ խնդրի, որ տիրում է այսօր մեր երկրում։ Մեր երկիրը այսօր գտնվում է ժողովրդագրական առումով շատ ահավոր վիճակում։ Մեր երկրում արկայն կոռուպցիոն մեծ ռիսկեր։ Մեր երկրում չունենք մենք քաղաքացիական հասարակություն, և ոչ մի փորձ չի արվում քաղաքացիական հասարակություն ձևավորելու համար։ Ուստի այսպիսի ժողովրդագրական մթնոլորտում, երբ դուք շատ լավ նշեցիք, պարոն Թովմասյան, 92 տարեկան պապիկը, որը չի հասկանում ինչ է սահմանադրությունը և այդ իրավագիտակցության մակարդակը չունի, որ կարողանա հասկանալ սահմանադրության մեջ ինչպիսի փոփոխություններ ունեն, մենք կարող ենք ակնկալել արդյոք, որ այսօր մեր ժողովուրդը պատրաստ է, մեր քաղաքացիները պատրաստ են այս փոփոխությունները ընկալելու և այնպիսի պարլամենտ ձևավորելու, և այսօր գիտենք ինչպիսի պարլամենտ ունենք, և վերջերս, երբ որ ազգային ժողովի ընտրություններ տեղի ունեցան, նախագահային ընտրություններ տեղի ունեցան, մեր ընդդիմադիր կուսակցություններից մի շարքը, այսպես ուժեր, քվեարկեցին հենց այսօր գործող իշխանության օգտի, թեկնածուի օգտին։ Եվ այսպիսի իրավիճակում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես քաղաքական ուժի ղեկավար, որպես իր երկրով սրտացավ մարդ, ես կարող եմ արդյոք ունենալ վստահությունը, որ մենք վաղը մյուսով պիտի կարողանանք այս մեխանիզմները գործի տնել։ Ուստի ես կարծում եմ, որ այս սահմանադրական բարեփոխումները այս պահի համար ժամանակավրեպ են, քանի դեռ մենք չենք լուծել մեր ժողովրդագրական այդ խնդիրները, քանի դեռ երկրում իշխանության փոփոխություն տեղի չի ունեցել, նոր ազգային ժողով չի ձևավորվել, և այս ընդդիմադիր քաղաքական ուժերը, որոնք իրենց ընդդիմադիր են կոչում, այդքան քաղաքական կամք դեռևս չեն հասունացրել, որ իսկապես վճռորոշ քայլերի գնան իշխանությունը փոխելու։ Եվ ես շատ ուրախ կլինեմ, որ մեր միջազգային ատյանները իսկապես հասկանան, որ Հայաստանը այն պետությունն է, այն մտավոր ներուժն է, որը իսկապես կարող է լինել վստահելի գործընկեր իրենց համար, և աջակցեն, որպիսի մեր երկրում տեղի ունենան այդ փոփոխությունները, և մենք ձևավորենք այնպիսի իշխանություններ, որոնք իսկապես վստահաբար ժողովրդավարական բոլոր սկզբունքների հիման վրա կարող են համագործակցության եզրեր գտնել, և մենք միասին գնանք առաջ։ Հիմա անդրադառնամ նաև մի քանի կետերի, որոնք ես ինձ համար նախանշել եմ։ Ինչ է նշանակում, պետք է քաղաքական, ուրեմն նախագահի, ով որ թեկնածու պետք է ընտրվի, պետք է ապակուսակցական լինի։ Պարոն Թովմասյան, դուք շատ ճիշտ նշեցիք, որ նախագահը գալիս է նախագահության որոշակի քաղաքական պրոցեսների հիման վրա և քաղաքական որոշակի հենարան ունենալով։ Ուստի այն հանգամանքը, որ նա դե յուրե կլինի որևէ կուսակցության անդամ կամ չի լինի, դա որևէ էական փոփոխություն չի մտցնելու։ Ուստի ես գտնում եմ, նախ այդ կետը պիտի հանել։ Երկրորդ, եթե մենք մտածում ենք պարլամենտական ընտրությունների այսպես անցմանը, և պարոն Պողոսյանը շատ գեղեցիկ և շատ ճիշտ նշեց և շատ կրագետ ձևով շարադրեց այն ամենը, այն ռիսկայինները, որոնք ռիսկային գործոնները, որ այսօր արկային, և ես շատ շնորհակալ եմ սահմանադրական այդ հանձնաժողովին, որ այդ աշխատանքները կատարել են։ Հիմա արդյոք մենք պատրաստ ենք այս փոփոխությունները իրականացնելու։ Կարծում եմ ոչ։ Ուստի ես գտնում եմ, որ այս հանրային քննարկումները
ievs mic amis care de aici care șalcar care cu omerii abeli așpăs asta lurci te vor cânar cu te tu cunoști că mod mic tari ai cânar cum nere cânăcere nu am încă că can ujerit așpăs asta abeli mic patas cana tu ți am institut a can cale voi aș cânar cum nere abeli dai na tava nantana iub iecrot iete parlamenta can întruțunerie an cam ansum catarum apa amra gervat petke din vor haistani ișchanuțiune patca nume jovertin iev jovurte piti iev parlamentarii întruțunerii azgain jovi întruțunerii în masnacți iev varchapeti întruțunerii în piti masnacți iev iev smecan cam piti masnacți nahagai întruțunerii al pane vor arten jovurte întruțunerii ce to corte na impisi mecanisme vorun capa hoven parlamentarii ișchanuțiune merierclum iev dacă barcelasi na merg caacatineri încna gitactuțiune vor pe genune nume întruțunerii ժամանակը շնորհակալություն ես ուղղակի մի բան եմ խնդրում բոլոր մասնակիցներից մենք կարող ենք մի այլ առիթով ես խոստանում եմ երբ որ քննարկումներն ավարտվեն եւ ինչ որ մի տեքստ լինի ես խոստանում եմ գուցե ես ինքս կազմակերպեմ մի քննարկում որտեղ լինեն արդեն քաղաքական հայտարարություններ որովհետեւ ես ինքս եմ ուզում շատ քաղաքական հայտարարություն անել բայց այս շարքը քննարկումների քաղաքական հայտարարություններից մենք պետք է զերծ մնանք երեկ էլ այդպիսի դեպք եղավ ես ես հասկանում եմ բայց դա թող մնա